Има որտեղ սկտնելու։ Ասես ռինգում։ Նկատել ես դրանց բոյրը ամեն անգամ տարբեր ձևով ալինում։ Իրանց մոտ ամեն ինչն էլ տարբեր է, դաժե բոքսը բոքս չի։ Չես ուզում պարապես մի քիչ։ Ճիշտ ասած Մանվելը առաջարկում էր, բայց չեմ ուզում էլ Մանվելը շփման մեջ լինեմ։ Չուզենալով ոնց չի լավ։ Պապի որ հանգար չկրվես։ Ժորժը ասում է, որ սարսափում եմ, որ դրա մասին մտածում եմ։ Հա, լսիլ, այսօր ոնց որ Գևորի հետ դասանում էլ ինձ պրոբլեմ եղավ, հա։ Ու իմ կարծիքով Գևորը անտարբեր չի Լիլիթի հանդեպ։ Այդ արդեն իր պրոբլեմն է։ Ինչի՞։ Որտեղ Լիլիթը քեզ է սիրում։ Ինչ գիտես։ Խիչի երևում։ Այսօր դասից հետո պետք է հանդիպեի Լիլիթի հետ, ես չկարողացա։ Մալին եղանալու է։ Հալավ կբացատրես կհասկանա էլի։ Ինչ բացատրեմ, վերջին տասուն ինչ-որ բոլորին բան եմ բացատրում։ Գոհար ճաճա, բա մամա սուրա։ Կգա բալես, կգա։ Ինքը ինձ ասել էր, որ եվ որ ես դասից տուն գամ, ինքը տանը կլինի։ Հա բալես, գործեր ուներ, շուտով կգա։ Մաման ուր է, Գոհար ճաճա։ Գործեր ուներ, բալես, շուտով կգա։ Լևոն, Լևոն ուր ես, բայց ես դու, բալես, ցուրտա, վերև բարձրացի, հա բարձրացի կասեմ, լավ, լավ բալես, Մաճան, հիմա, Լևոնը կգա, հետո մաման։ Սուրտ է, ես գնացի։ Լես ինչ եմ ասում, որ Մանվելի մոտ գնալու ու լնես, ինձ պենք անես երկուսով գնակ։ Անպայման։ Հասկան չեն ես, քեզ չի ասում, ես անգոր է կգա մամատ։ Չէ, ինքը չի գա։ Մանջան կգա, ուղղակի ասել է, որ մի քիչ կուշանա։ Ինքը ինձ ասել էր, որ եվ որ ես դասից տուն գամ, ինքը տանը կլինի, արդեն մութ է, ինքն էլ չգա։ Լևոն։ Խնդրում եմ, գտի իմ մամային, Լևոն։ Մանջան, մամատ ասել է, որ ինքը մի քիչ կուշանա, բայց գալու է։ Մար, լավ, ես քեզ խոստանում եմ, որ մամատ մի ժամից կգա, հա, հիմա դու գնա քո սենյակ, ես հեսա կգամ, իրար հետ ասերը կանենք, լավ, գնա։ Մամ, ինա հիտացեց է։ Ես եմ էի հառավոտ վանից գնացել ասանվելու մոտ,
գնաց որ պահանջի այդ ցուցմունքը իդ վերցնի։ Ես ուրել գնացել եմ, հետան ասում եմ եկա հետ չի վերցնում իր ցուցմունքը։ Ճիշտ ես, այս դելի դանել փրփուրներից կախվում ա, վաղուց այդ սանգլի տեղը պետք ա ցույց տարի։ Համ ուզում ես գնամ հիվանդանոց։ Չէ, Լևոն չեմ ուզում։ Ման, բայց կրողը բան ա պատահել։ Լևոն պետք չի, մի գնա։ Չեմ էլ ուզում մտածեմ, թե ինչ ա կատարում Լևոն։ Սանգում եմ, անհասանելի ա։ Ես ոնց կարող էի։ Ասեմ հանգստացնող սրսկեմ։ Չէ, չէ, ասեք թող նենց բան սրսկեմ, որ ես մի անգամից մեռնեմ։ Լիդա, նայի ինձ, նայի ինձ, Լիդա, ինչ եմ պատահել, Լիդա։ Նա ինձ է նորից խապեց։ Դու նորից գնացել ես ամուսնուտ մոտ։ Խապեց, էլի խապեց։ Լիդա, հիմա առանց ներվայնանալու ինձ բացատրի ինչ եմ պատահել։ Արեմս կործանվելու է, կործանվելու է, ինչ անելու երեխից ու իմ մեղքով։ Հանգստացի, Լիդա, հանգստացի։ Ես ամեն ինչ կործրեցի, Սամվելը բողոքը հետ չի վերցնելու։ Ինչ ես կործրել, ես կարող եմ քեզ փողով օգնել։ Տունս, տունս եմ կործրել, հույսս եմ կործրել, հավատս եմ կործրել մարդկանց հանդեպ։ Ես հոգնել եմ բժիշկ, հոգնել եմ, էլ չեմ կարողանում, էլ չեմ ուզում ապրել, ինչի համար եմ ես ապրում, սզվել եմ արդեն։ Լիդա, արի առանց նյարդայնանալու ինձ բացատրի ինչ ա պատահել։ Արամս, ինչ ա անելու, ես չգիտեմ ինչ ա անելու, Արամս։ Լիդա, մի ասեք այդ անունը, զզվում եմ այդ անունից։ Ես եմ իմ երեխեքի դժբախտության պատճառը, հա, հա, Սամվելը ճիշտ էր ասում, ես եմ դժբախտության պատճառը իմ երեխեքի։ Լավ, Լիդա, հանգստացի, ես ես եղալիս եմ։ Չէ, բժիշկ, չեմ ուշում։ Լիդա, սա ընդամենը հանգստացնող է, վստահ ինձ։